Кристаллайн, Համով ջուր, պատմական աղբյուրից. Պարոն Մկրտչյան, մենք ուղիղ եթերում ենք Գեներալի Ծնունդյան տարեդարձ նախ ձեր շնորհավորանքը, ձեր խոսքը, դուք ոչ միայն փաստաբանական թիմ որպես, այլ նաև ընտանիքի անդամ եք, անկեր։ Երևի թե այո, ես համենայն դեպս իրենից ժամանակին ստացել եմ այդ իրավունքը, նաև իրավունք եմ ստացել իր անունից որոշակի հայտարարություններ անելու, և այսօր շնորհավորելով մեր ժողովրդին լեգենդար պատմական հերոսի Ծննդյան օրվա կապակցությամբ նաև պետք է մի երկու բառ էքսկլյուզիվի առումով ձեր լրատվամիջոցին իր ցանկություններից բարձրաձայնեմ մաղթանքներից և նաև գաղտնի խոսացած կան բաներ, որոնք երբեք չեմ ասի, բայց կան բաներ, որոնք որ պարտավոր եմ ասելու, կուզենամ նախ եւ առաջ ընտանիքի անդամները, հարազատները, երեխաները այսօր իմ շուրթերից առաջ անգամ լսեն, որ ունեցել եմ իր հետ մի խոսակցություն, որի ժամանակ ասել եմ, ախր լավ չի, ես նեղացկոտ բնավորություն այդ ինչի, որ նեղանում ես, չես խոսում, խրովես, նա ինձ ասեց, գիտես ինչ, երևի թե կան ժամանակահատվածներ կյանքում, որ մարդիկ պետք է մնան այդ թվում իմ հարազատները առանցից, և դա կլինի իրենց համար սուր, իհարկե ես նեղացած չեմ, իհարկե ես իրենց անսահման իմ հայրենիքի պես սիրում եմ, և ես այսօր ուզում եմ իր ընտանիքի անդամներին ասեմ, որ որոնք որ ունեցել են անգամ երեխաները, ինչ որ կարծել են, որ կա խռովություն, կա նեղացություն, Մանվել Գրիգորյան հերոսը, Մանվել Գրիգորյան հայրը, Մանվել Գրիգորյան հայազգի զավակ երբեք իր բնավորության մեջ չի ունեցել աններելիություն, և ավելի շատ դրա համար է հերոս, որ ունակա եղել սիրել ընտանիք, սիրել բալիկներ, սիրել հայրենիք, հայրենի հող, քանստե խրովել կամ լինել, և ինձ թույլը տվել, ասեց այ, որ ես չեմ լինի, կասես, որ ոչ մեկից էլ նեղացած չեմ, ոչ մեկից էլ խրոված չեմ, և անսահման սիրել ու սիրելու եմ։ Նաև ուզում եմ ասեմ, որ հիմա շատ են, կարծես թե տպավորություն է, որ անհերոս ժամանակահատված ենք ապրում, և մեր ընկերների շատերը ասում են, թե Մանվելի վրեժը լուծելու ենք, խնդրում եմ այդ գաղափարից հետ կանգնել, որովհետև Մանվելը ամբողջ կյանքը ապրեց այնպես, որ հայազգի մեջ թշնամի չունի, և Մանվելի վրեժի լավագույն լուծումը կլինի այն, որ հզոր հայրենիք ունենանք, պահպանված սահմաններ ունենանք, իրար հանդեպ վրեժ լուծելու կամ ող հանելու ցանկություն չունենանք։ Մանվելը դրա համար էր հերոս, դրա համար էր հզոր, նրա համար, որ ոչ մեկի հանդեպ վրեժ չի լուծել, ինքը վրեժ է լուծել բոլորիս, ազգի և ազգի համար, և դրա համար այսօրվա օրը ես վստահ եմ, կգան ժամանակներ, երբ որ համեմատական անցկացնելով հերոսների մեջ, թե ովքեր են մեր հերոսները, մենք նաև կկարողանանք ճիշտ գնահատական տանք, թե իմ գիտակցությամբ վերջի 200 տարվա մեջ ունեցել ենք այդպիսի արդյոք հերոս, որը թվով ավելի շատ զորքա ղեկավարել, քան Մանվել Գրիգորյանը։ Ես բնավ չեմ ուզում նսեմացնեմ մնացած հերոսների արժանիքները։ Ունեցել ենք իրականում պատմության մեջ հերոս, վերջի 200 տարվա մեջ էլ չեմ ասում ավելին, որը որ թվով ավելի մեծ քանակի հայկական հողերը ազատագրել։ Ունեցել ենք երբևիցե պատմության մեջ այդպիսի հերոս, որը որ մտքով անգամ չի անցել հայի նկատմամբ վրեժ լուծելու կամ մտածել, թե հայերի մեջ չուզող ունի։ Նա ինձ ասում էր, երբ որ մենք նոր պաշտպանական ճանապարհը սկսում էինք այս քարերի գցելու ժամանակ, ասում էր, դու ինձ մի պաշտպանի, պատմությունը ամեն ինչը կդնի իր տեղը, դու ուղղակի այն ձևով ոնց ապրում ես իմ կողքը եղի, ես քեզանից անչափ շնորհակալ եմ, ինձ պետք չի պաշտպանել, և իրականում օրը գալու է, ես վստահ եմ դրա մեջ, և այդ օրը նաև այսօր է, մենք հայ հերոսներին կսկսենք գնահատել ոչ թե նրա համար, որ պետք է կամ անշարժ է այս մի հերոսին գնահատելը, մեր բոլոր հերոսները իրանց կենդանության օրոք, իրանց ունեցել են այսպես ասած չուզողները, բայց
հերոսի կուլտիվացիան, ճիշտ կուլտիվացիան, հենց նրանում էլ կայանում է։ Ես համեմատական այսօր մենք ունենք հերոսներ, որոնց նկարները չեն կամաչում մեքենաների վրա կամ Facebook-յան էջերի, բայց Մանվել Գրիգորյանի լուման որպես հերոսի, որպես ազատ, եթե դնես այդ չափորոշիչներով համեմատես, մենք Մանվել Գրիգորյանի նման հերոս չենք էլ ունեցել մեծ հաշվով։ Եվ հիմա հատկապես, երբ որ ապրում ենք այս դժվարագույն ժամանակահատվածը, պարտության դառնությունը կերած ազգ ենք արդեն, մեզ շատ կարևոր է Մանվել Գրիգորյանի անցած ուղին ճիշտ գնահատական տալ։ Թող ոչ ոք չմտածի վրեժների մասին, վրեժը պետք է լինի ոչ թե հայերի նկատմամբ, այլ հայերի համար։ Այսքան է, ես կուզենայի ասել, նորից շնորհավորում եմ բոլոր նրանց, ովքեր որ Մանվել Գրիգորյանին ճիշտ տեղը պատմության մեջ գիտեն, իսկ ովքեր որ դեռ չեն հասկացել դա, հույս ունենանք ժամանակի մեջ կգնահատեն ես անգնահատելի ավանդը։ Պարոն Կրչյան, 2010 թվականին տարբեր հետապնդումներ, քրեական գործեր հարուցվեցին գեներալի նկատմամբ, անազատության մեջ էր այդ ժամանակ նաև նրա առողջական վիճակը բարդարացած, սակայն շատեր նշում են, որ դա ոչինչ չէր նրա, միայն պատերազմի նման երկից հետո չդիմացավ և իրականությունը այդպես է, Մանվել Գրիգորյանի խոսքերն են, որ ասում էր շուտ միջնորդությունը գրեք, որպեսզի թույլ տան գնանք Արցախ, և ես չէի շտապում, մեղքս չթաքցնեմ, ես ձգձգում էի այդ պրոցեսը, նաև իմ գործընկերները, որտեղ հասկանում ենք առողջական վիճակը ինչի, և մի օր շատ խիստ, շատ կոպիտ ինքը ասեց, Արսեն, եթե ես ու դու անձամբ իրար հետ, որ դու իմ կողքի մարդն ես, այսօր չկանգնենք, չլինենք Ստեփանակերտում, չլինենք Ղարաբաղում, վաղը կանգնելու ենք Գորիսում։ Ավաղ իր խոսքերը ճշմարտություն դարձան, և այդ օրը միջնորդությունը ներկայացվեց, որոշակի ժամանակ անց դատարան այդ թույլ տվությունը տվեց, և Մանվել Գրիգորյանը նաև այդ վիճակում Շուշիում մասնակցեց պաշտպանական մարտերի, նաև Մանվել Գրիգորյանի հետ էին, ինչի համար Մանվել Գրիգորյանը մի ուրիշ հետաքրքրության, ուրիշ արժեքի հերոս, որովհետև Մանվել Գրիգորյանի հետ էին տղան անչափահաս թորը, Մանվել անուններ կրող, և այն մյուս թորը, որը որ գեներալի թոր լինելով հանդերց ծառայություններ իրականացնում Ղարաբաղում, այսինքն այնպես չէր, որ այս տղաները բոլորն էլ ունեցել են հնարավորություն բանակից խուսափեն կամ ավելի տաքուկ տեղերում ծառայություն իրականացնեն, բայց Մանվել Գրիգորյանը նորմալ էր ընթանում, Նազիկ Ամիրյանը, երբ որ